Լրագրող Արուս Տիգրանյանը Հանրությանը ճանաչելի դարձավ իր ռեպորտաժներով, որոնք առանձնանում էին սուր հարցերով և հետաքրքիր պատասխաններով։ Որոշ ժամանակ առաջ մոդել Անիտա Հարությունյանն իր Instagram-յան էջում անդրադարձել էր լրագրողին խոսել նրա ռեպորտաժների մասին։ Մոդելը այդքան էլ լավ չէր արտահայտվել Արուսի մասին։ Եվ ահա, լրագրողը մի տեսանյութ է հրապարակել, որով հայտնել է, որ դատի է տվել Անիտային։ Star News-ը ձեզ է ներկայացնում Արուս Տիգրանյանի վերջին հրապարակած հոլովակը, որտեղ նա մանրամասներ է հրապարակել Անիտա Հարությունյանին դատի տալու մասին։ Սիրելի ֆոլովերներ, դատի տվեցի մի աղջկա, ով որոշել էր հանրային ձևով ինձ պարսավել, վիրավորել և զրպարտել։ Նա մոդել էր, ինձ համար անհայտ, անունը ոնց որ Անիտա, և ես նրան որոշեցի դատի տալ ոչ միայն նրա համար, որպեսզի նա ինձ վճարի օրենքով նախատեսված մինչև 3 միլիոն դրամը վիրավորանքի գումարած մինչև 6 միլիոն դրամը զրպարտության համար, այլ նաև այն պատճառով, որ մեր երկրում բոլոր նրանք, ովքեր կորոշեն աջ ու ձախ վիրավորել մարդկանց, հատկապես ինձ նման գեղեցկուհի հայուհիներին, հետո պատասխան տան օրենքով։ Սիրելի ֆոլովերներ, Երևանից հարց ու պատասխանի դրես, ունք ես ինչ են սենց իջել ներքև։ Եկեք հիմա արագ-արագ պատասխանեմ բոլոր հարցերին, ու բոլոր չէ, բայց շատերն էլի չեմ կարողանա բոլորին հարցերին։ Լիլի Էլբակյանին ինձ ընդհանրապես չեմ նմանացնում, իմ կարծիքով ինքը սենց շատ իդեալական է, ես սենց մի 10 կիլո երևի ունեմ կորցնելու իրան նմանվելու համար։ Մի հատ գաղտնիք բացեմ, իմ աղջիկը Լադանիվայի ֆանատա, ծնված օրվանից, և մեր տանը շատ երկար ժամանակ ամբողջ օրը շաքար-շաքար երգներ, հետո քեֆ չի լինին, և հիմա Եվրատեսիլի երգն է, դրա համար ուղակի իրավունք չունեմ այդ երգը չհավանելու։ Ճիշտ ասած, այս հարցը սենց շատ-շատ երկար խոսալու թեմա է, դրա համար չեմ կարողանա սթորիի սիրելի Սիրելի ֆոլովերներ, Երևանից հարց ու պատասխանի դրես, ունք ես ինչ են սենց իջել ներքև։ Եկեք հիմա արագ-արագ պատասխանեմ բոլոր հարցերին, ու բոլոր չէ, բայց շատերն էլի չեմ կարողանա բոլորին հարցերին։ Լիլի Էլբակյանին ինձ ընդհանրապես չեմ նմանացնում, իմ կարծիքով ինքը սենց շատ իդեալական է, ես սենց մի 10 կիլո երևի ունեմ, կորցնելու իրան նմանվելու համար։ Մի հատ գաղտնիք բացեմ, իմ աղջիկը Լադանիվայի ֆանատա, ծնված օրվանից, և մեր տանը շատ երկար ժամանակ ամբողջ օրը շաքար-շաքար երգներ, հետո քեֆ չի լինին, և հիմա Եվրատեսիլի երգն է, դրա համար ուղակի իրավունք չունեմ այդ երգը չհավանելու։ Ճիշտ ասած, այս հարցը սենց շատ-շատ երկար խոսալու թեմա է, դրա համար չեմ կարողանա սթորիի ֆորմատով տեղավորվել, բայց ուղղակի կասեմ, որ ամեն ինչ, ամեն ցանկացած բան, ինչ որ պատկերացնում եք կյանքում կա ինչ ոլորտ, մտածողություն, թեմա, ամեն ինչ։ Այս հարցին պատասխանել եմ բազմիցս, բայց մի հատ էլ սենց պատասխանեմ։ Ես քանի որ տեսնում եմ, որ ապագան տեխնոլոգիաների առումով բավականին վախենալու է կապված AI-ի հետ, մարդկանց իդենտիֆիկացնելու հետ, կարծում եմ, որ երեխայի ապահովության տեսանկյունից չարժի իրան այսքան մեծ լսարան ունեցող էջում հրապարակել։ Դա իմ սուբյեկտիվ կարծիքն է, ես որևէ ձևով չեմ քննադատում այն մարդկանց, ովքեր իրենց երեխաներին ցույց են տալիս, և բացի դրանից կարծում եմ, որ ոնց որ մի քիչ իր ընտրությունը չի դա, և կարող է ինքը հետո այդքան էլ ուրախ չլինի նրա համար, որ իրան ամբողջ հայազգը տարբեր ձևերով տեսել է, ու այդպես, եթե չլինեի 270 քանի հազար հետևորդ ունեցող մարդ, գուցե հրապարակեի։ Ու կապված նրա հետ, որ արփին ցույց տալիս եմ, բայց հենց կոնկրետ դեմքը ցույց չեմ տալիս, դա արվում է նրա համար, որ նաև իր արդեն դպրոցահասակ, հա, այտենց պատանեկական մանկությունը ավելի համաչափ պայմաններում ընթանա, և չգիտեմ, եթե ինքը լինի ճանաչելի, չգիտեմ, փողոցում տեսնեն, ասեմ, վայ, Արուս Տիգրանյանի աղջիկն է, արփին կամ դպրոցում իմանան, իմ կարծիքով այդ մի քիչ կփոխի
համաչափ բալանսը իրա ինքնուրույն զարգանալու, ընկերներ ձեռք բերելու, չգիտեմ, դպրոցում վերաբերմունքի եւ այլնի, ինձ թվում է պատկերացրեցիք ինչի նկատի ունեմ։ Եվ քան որ ես որպես Ազատ Գասպարյանի թորնիկ շատ զգացել եմ իմ վրա այդ հատուկ վերաբերմունքը, իմ կարծիքով այդ մի քիչ խանգարող է եւ չի ուզի, որ արփին այդպես մեծանար։ Մեր հաջորդ պլանավորած երկիրը, մի երկիրը, որտեղ մենք արդեն եղել ենք, Իսպանիան, բայց այս անգամ գնում ենք հատուկ առիթով, շատ հետաքրքիր, որին 37 տարի սպասել է Հարութը, և այդ թեմայով կնկարեմ ռիլ, որտեղ շատ շատ ոգևորված ենք։ Followers-ներ, նկարել եմ շատ-շատ ծիծաղալու story, բայց չեմ գցելու, որովհետև ահա որ գեշեմ մեջ է եւ ընտրել եմ իմ արժանապատվությունը ձեր սերտ ու հարգանքի համար։ Հանրապետության հրապարակում եմ Հայկի կողքին, որովհետև Հավայքա, ցույցերն էլա չէ, այստեղ հիմա դրա հետ մարդիկ կասոցացնեն։ Հա, լավ, կենք էլ մի քիչ ուզում։ Ուզում եմ ասել, որ զուտ կոտունը մեկել։ Հրապարակում։ Սիրելի ֆոլովերներ, իրականում այսօր այնքան գեշ եմ, այս ֆիլտրով պարզապես գեղեցկուհի, Հայկ լասա կարծիքը տեսովային տեսքի պես։ Մոնիկան ես բելուչի։ Ես Մոնիկան եմ բելուչի։ Հավատալուչի։ Վայ, սիրելի ֆոլովեր։ Սիրելի ֆոլովերներ, ուրեմն այսօր Արփին գնաց տատիկի տանը մնալու, տատիկը կարոտել էր շատ։ Եվ տենց Հարութն էլ ուշ է գալու, ու ես այսօր կազմակերպում եմ սենց միայնակ երեկո, ինքն եմ կարոտել այդ ամենին, և այդ առիթով պատրաստում եմ մի ուտելիք, որը ես ահավոր շատ եմ սիրում, բայց ահավոր անառողջա, բայց ես շատ-շատ եմ սիրում, և դրա համար իմ այսօրվա ածխաջուրը կփոխարինեմ ուղղակի այդ անառողջ ուտելիքով։ Ինչ է մեզ պետք, մեզ պետք է կապսե, մեզ պետք է, լավ, հաջորդ ստորին, մեզ պետք է եռացես ջուր, խնդրեմ, և գուն ուտելիքը, որը ես չեմ հիշում, ուրեմ դրել միրովը, այդ ոնց որ պահել եմ սենց հատուկ օրերի համար, որ եվ որ ուզում եմ չարություն անել, ընտրեք, իհարկե սա, բացում է, լցնում ենք եռացրած ջուրը, ես հա ես էլ ենք լցնում, այսօր ջիմում պարապել եմ, սենց ծաներ, ու գիտեք, որ ջիմում պարապում ես, քո օրգանիզմում ամբողջ կարտիզոլը, ստրեսի հորմոնը դուրս է գալիս, և դու դառնում ես սենց խաղաղ, հանգիստ, իներտ մարդ, ով օքեա բոլորի հետ։ Մի խոսքով, այս իմ համեղությունը պլաստմաս է, հակում ենք ապսեով, և այս ընթացքում մինչև սա կպատրաստվի, ասեմ ինչ ենք անում, միկրովալնովկայում այս ընթացքում տաքանում էր միս, որը իմ սպիտակուցի պաշարը պետք է ապահովի, և մսի կողքը լցնում ենք բանջարեղեն, վսյո, ես էլ իմ սննդաբան Լիդիայի համար, չուծտամ,
կա բանջարեղեն, միս եւ ածխաջուրը կփոխարինեմ։ Հիմա մինչեւ սա էփֆի, ես սա կուտեմ, կկշտանամ, որ ես կիսատուտեմ։